Կներեք սկսենք։ Հա, վերջ։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, Նոյան Տապանի հյուրն այսօր Նորք Մարաշի զինված խմբի ղեկավար Արթուր Վարդանյանի իրավաբան Հայկ Կազմակարյանն է, բանախոսը կանդրադառնա Արթուր Վարդանյանի նամակների եւ կներկայացնի նոր բացահայտումներ։ Շնորհակալություն Նոյան Տապանից, որ եւս մեկ անգամ ընդառաջեց ինձ, միշտ իմ կողքին է եղել։ Հիմա հարգելիներս մենք ունենք հետեւյալ պատկերը։ Սույն գործով անցնող բոլոր այն մեղադրյալները եւ բոլոր այն անձիկ, որոնք իբրև թե 2015 թվականի նոյեմբեր ամսին առաջադրվելիք մեղադրանքի սկզբունքներով փորձում էին զինված գործողությամբ իշխանությունը տապալել եւ պայթյունների իրականացնել մի շարք շինություններում, շենքերում, մեկ պարզ եւ տրամաբանական այսպես աշխարհընկալումով սխալ է, որովհետեւ Արթուրը ինքը բազմիցս հիշատակել է եւ շեշտել է, որ այդ ամբողջ զինամթերքը պետք է կիրառվեր ի պաշտպանություն Արցախի։ 15-ին այդ բանը եղավ, 16-ին արդեն այսպես եղավ ապրիլյան պատերազմ, այսինքն Արթուրի կանխատեսումները ճիշտ էին։ Եվ հետեւյալն է իրավիճակը։ Այսօր դատական համակարգը, այսօր Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը, որովհետև իրեն են ենթարկվում բոլոր այն դատախազները եւ այսպես ասած չակերտյալ իրավունքի մասնագետները, որոնք որ իրականացնում արդարադատությունը, խախտված է, կեղեքված է, ոտնատակարված է եւ առաթուր եղած է։ Արթուր Վարդանյանը մի քանի նամակ է գրել դեռևս 25/07/2018 թվական եւ 20/07/2018 թվական, որը հիմա ես պետք է հրապարակեմ։ Առաջին նամակի վերնագիրն է «Երբ սրիկաները ազատ են, իսկ անմեղները բանտում», եւ երկրորդը «Ինչու են բանտում», ինչու ենք բանտում, այսպեսի հենց բանով խորագրով։ Ես ուզում եմ մի փոքրիկ այսպես հատված ընթերցել, այս կարևորագույն մասն է, որ ինչու են բանտում, ինչ հեղափոխությունը հասկանում էի, թե ինչու են բանտում, բայց հիմա մի տեսակ զոմբիացված եմ ու չեմ կարողանում հասկանամ։ Ապրիլյան համահայկական ապստամբությունը, որը ավարտվեց հեղափոխությամբ, ինչպես բոլորի մոտ, ինձ մոտ նույնպես խելահեղ ուրախություն առաջացրեց։ Վերջապես հայ ազգի ու Հայաստանի համար նոր էջ է բացվում, վերջապես բոլորս միասին մի նոր հնարավորություն ենք ձեռք բերում։ Տարիների տանջանքներից հետո վերջապես հաղթանակ ընդդեմ բռնապետության եւ ավազակապետության, հաղթանակ ընդդեմ անարդարության եւ կոռուպցիայի, ընդդեմ ճորտատիրության եւ անխնա թալանի։ Հիմա երբ խցում նստած ու աշխարհից մեկուսացված տեսնում եմ բոլոր բացահայտումները, որոնք տեղի են ունեցել տասնյակ տարիների ընթացքում, հասկանում եմ, որ հեղափոխության կարիքը միշտ էլ եղել էր։ Այսինքն սույն անձը իր խոսքերի, իր կարծրատիպերի մեջ մնում է անփոփոխ, այո, որ այսօր նոր Հայաստանում ինքը յատագովն է եղել։ Հիմա տեսեք այն հոդվածները, որով 235-րդ հոդվածի 3-րդ մասը, Տապանի զինամթերք, պայթուցիկ նյութեր եւ այլ իրեր տեղափոխել, իրացնել եւ այլ։ Եվ այն մեղսագրվող հոդվածները, որ իրեն է մեղսագրվել, այն հոդվածը ներողություն, որ իրեն է մեղսագրվել, եւ այն հոդվածները, որ իրեն է մեղսագրվել, այսպիսի նախադեպ դատան ունեցել է եւ դատանի դալիճից ազատ են արձակվել շատերը։ Այսինքն իրենք են այսօր փաստացի ազատության մեջ են, ինչ համար ինքը շատ ուրախ է, իր գաղափարակից մյուս անձիկ նույնպես ազատության մեջ են եւ Արթուր Վարդանյանի դատարանը մասնավորապես Արթուր Վարդանյանի խոսքերով, որ ինքից հեռախոսով են հայտարարել, ասել է դուք ունեք կազմակերպչական մեծ հատկություններ, ուստի ձեր ազատության մեջ գտնվելը համարում ենք վտանգավոր։ Այստեղ հարց առաջանում, ում դեմ վտանգ դատարանում են, դատանում ասել է դատախազը եւ իհարկե դատավորը ասել է, որ անհիմն է համարում Արթուրի ազատությունը, այսինքն իր ազատության մեջ գտնվելը անհիմն է համարում։ Այստեղից հետևություն, որ այստեղ կան աներևույթ թշնամիներ, որոնք որ հստակ նախագծված, այսպես ուղղորդված ձևով փորձում էին տվյալ անձին, որը որ քեսաբինքտապաշտպանական մարտերում է եղել ղեկավար, որի հայրը Վալերիկ Վարդանյան եղել է Արցախի արիության մեդալ, երախտագիտության մեդալ եւ մի շարք այլ շքանշաններով պարգևատրվել իր հայրը, այսօր այդ ազգային հերոսի որդուն եւ նաեւ ես համարում եմ Արթուրին հերոս, որովհետեւ եթե մարդը կարողացել է հայության համար քեսաբում այն թեժ օրերին մարտի դաշտում կռվի եւ կյանքի գնով 3 երեխա ունի, 3 զավակ ունի, վտանգի իր կյանքը,
Այսօր այդ մարդու շարունակաբար հիմա փորձում են հետապնդում իրականացնել, սա ոչ այլ ինչ է, քան քաղաքական հալածանքների ենթարկել անձին։ Արթուր Վարդանյանի, այսինքն մեր քրեական դատավարության օրենսգիրքը եւ մեր ընդհանուր իրավական դաշտը ունեցել է նախադեպեր այսպիսի, որ սույն հոդվածով եւ ավելի ծանր մի շարք այլ գործողություններով, որոնց մեղադրանք է առաջադրվել կամ նախադատավարական ընթացքում է եղել, գրավի միջնորդությունը բավարարվել է դատանի կողմից եւ մարդիկ չեն խոչընդոտել այն գործողություններին, պատշաճ ներկայացել են դատերին եւ ապացուցել իրենց անմեղությունը, իսկ Արթուրն ունի նաեւ արդարության դատավճռի խնդիր, որ պետք է իր անմեղությունը ապացուցի, որպես այդպեսին։ Մենք ունենք Արթուր Վարդանյանը ունեցել է լիարդի մոտավորապես 7 սանտիմետրով մեծացման, այսպես ասած, բժշկական խնդիր։ Ունեցել է ստամոքսի սուր ցավեր խնդիրներ։ Ինքը այստեղ իր նամակներից մեկում նշում է, որ 1 տարի է եւ ավելի ջերմությունը չի իջնում, այսինքն արդեն դարել է քրոնիկ վիճակ, իր հիվանդության կարգավիճակը։ Եվ Արթուրը նաև իր խոսքի մեջ հիշատակեց, որ Արմեն Բեկթաշյանը, նախագահող դատավորը, դատը համակարգող ներողություն դատավորը, այսպես տղայական, թայֆայական ռազմորկայ է կանչել Արթուր Վարդանյանին եւ ասել ինչի համար դուք ես ճիշտ չես պամ Արթուր կանել ասել է որ դու բոլորդ պետք է պատասխան տաք որովհետեւ բոլորդ եղել եք կամակատար նախորդ իշխանությունների եւ Արմեն Բեկթաշյանը ինձ դատավարական ընդհանրապես դատավորի էթիկետի կոպիտ խախտում է, որտեվ դատավորը պետք է կոռեկտության սահմանները իմանա, չկանչի կուլիսների դատարանի հետևում հաշիվ պահանջի, ինչի համար ես դու ինձ կոպիտ խոսացել կամ սուր պատասխան տվել ինձ Արթուրը հակադարձվել է դատավոր Արմեն Բեկթաշյանի։ Այսինքն այստեղ այո, պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանը ճիշտ նկատեց, որ սա բնավ, ինչպես որ շատերն են կարծում, վարչապետի եւ ոմանց խնդիրը չէ, սա կոնկրետ մարդկանց խնդիրն է եւ մեր մեծարգո մեր սիրելի վարչապետը ասաց որ այո, պետք է ստեղծել անցումային արդարադատության համակարգ, որ բեկումնային կլինի եւ անկախների կերպով իր հենքը կունենա սույն հարցում։ Հիմա Արթուր Վարդանյանի ամենախնդրը նա է, որ մարդը ասում է ես ուզում եմ հասկանամ դատավորի տրամաբանությունը, դուք կարող ձեր գրավի միջնորդությունը անհիմն է եւ դուք դատախազը նաև հիշատակել իր խոսքի մեջ, որ դուք ունեք կազմակերպչական մեծ ունակություններ, հատկություններ, ես մոտավորապես եմ բառերը ասում, ցիտում, որտեղ այնտեղ չեմ եղել, Արթուրի հեռախոսազրույցի ընթացքում ինձ Արթուրն է փոխանցել, եւ այս պայդրությամբ Արթուրը գտնվում է հիվանդանոցում, հա, Կալանավարի հիվանդանոցում, ցեբե ասվածում այս ցիրկի մոտ, եւ ուզում եմ հասկանալ, եթե Արթուրը ասում է, եթե այն ժամանակ իմ գործողությունները թալանչի սրիկա իշխանությունների դեմ են։ Եթե իմ նպատակը այնն ոչ բռնի, այլ խաղաղ, իսկ այս զենքերը, որ ինքը պնդում է, որ այս զենքերը միայն պետք է օգտագործվեին Արցախի ինքնապաշտպանական մարտերի համար, ասում եմ, մի քանի ամիս հետո տեղի ունեցավ ապրիլյան պատերազմը։ Եթե Արթուրը ասում է, այս անգամ դատախազի կամ դատավորի վճիռը դատախազի կողմից մեղադրանքի պնդումը եւ դատավորի վճիռը եւ դատախազի կողմից եւ դատավորի կողմից Արթուրին խափանամիջոց կալանքը գրավով փոխելու այդ իրավիճակը եւ խնդրահարույց այդ ակնթարթը պահ ինչպես կարելի անցնել եթե ոչ քաղաքական հետապնդում հարգելիս Արթուր Վարդանյանը ասում է որ իմ հանդեպ իրականացվում է անհայտ ուժերի կողմից եւ իրեն ասել են այնտեղ բանտում որ նախորդ իշխանության դրածոները կոդեմ ունեն անձնական վենդետա, անձնական վրեժխնդրություն, քինախնդրություն։ Եվ այդ անձնական քինախնդրությունը այսօր ցույց է դրվում տվյալ երիտասարդի նկատմամբ, որը որ պայքարել է Սերժ Սարգսյանական եւ հայկական դաշի բոզուկների եւ բանդիտական խունտայի դեմ, որի դեմ պայքարել են նաեւ սասնածռերը, որոնք այո զենքով, բայց ինձ համար նրանք երբեք այն որակումները, որ իբրև սասնածռերը ահաբեկիչներ են, երբեք չեն եղել ահաբեկիչներ, նրանք եղել ազատության մարտիկներ, եւ եթե վերցնենք այդ նախադեպը, ոչ այլ ինչ այն ում ասենք ահաբեկիչ, Սերժ Սարգսյանին իր հայկական այդ թայֆայով, խունտայով, թե այս տղաներին, նրանք 28 տարի շարունակ հարստահանել, կեղեքել են, ծեծել են, սպանել են, թալանել են ժողովրդին։ Այսօր Արթուր Վարդանյանը պայքարել էր իր ժողովրդի անկախության համար։ Եվ այսօր նա պնդում է, որ չկա ավելի մեծագույն հաճույք եւ մեծագույն պատիվ,
քան ժողովրդի ազատությունը եւ շունչը զգալ ինչպես որ եղավ Թավշյա հեղափոխության օրերին։ Այսինքն Արտուրը վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ այս հեղափոխության ջահակին ու ջատագովն է։ Պարոն Մակարյան, խումբը քանի հոգի են եւ քանիսն են ազատ արձակվել, դուք նշեցիք, որ ընկերները ազատ են արձակվել, հիմա քանիսն են։ Ես հիմա խմբի մոտավորապես 2 տասնյակից ավել է եղել խումբը, դե գիտենք, ի սկզբանե դեռ այն ժամանակ որ մոտ մի 8 հոգի ազատ արձակվել, եթե հիշողությունից չի դավաճանում, եւ այս շաբաթ, այսինքն Արտուրի հետ մնացել էր դեռևս 7 հոգի, պլյուս Արտուրը 6 հոգի, այո, նրանք ազատվել են եւ բոլորը դատանի նախանցած ուրբաթ հիմա ամիս ամսաթիվը չեմ հիշում։ Նախանցած ուրբաթ իրենց հրապարակված վճիռը որ պետք է դատանի դալիճից ներկրկնում են ոմանք գրավի դիմաց, ոմանք ստորագրությամբ չհեռանան երկրից, ազատ են արձակվել, փաստացին միացել է միայն խմբի ղեկավարը Արթուր Վարդանյանը եւ ամենազարմանալին գիտեք ո՞րն է, որ Արթուր Վարդանյանը ինչի չի դիմել մինչեւ այդ միջնորդություն գրավի։ Նա ասել է, մինչեւ իմ ընկերները չազատվեն բոլորը, ես բանտից դուրս չեմ գալու, չեմ դիմի միջնորդություն չեմ ներկայացնելու, այսինքն փաստաբանները միջնորդություն չեն ներկայացնելու, ցեն ազատ արձակ, այսինքն ինքը մնացել է միայն սպասել է մինչեւ իր ընկերները իր զինակից գաղափարակից ընկերները դուրս գան եւ նոր ինքը արդեն հիմա դիմել է մերժվել է, փանից պարզվում է ուրբաթ եղել է դատը, երկուշաբթի եղել է հրապարակման վճիռը, որի արդյունքում մերժվել է եւ Արտուրի խափամիջոց կալանքը մերժել է։ Այսօր ես հիմա դիմում հիմնավորումը տվյալն է եղել, անհիմն է համարում դատարանը Արտուրի ազատության մեջ ներկա գտնվելու փաստ, անհիմն դատարանը անհիմն է համարում նրա միջնորդությունը, այդքան ընդամենը դա անհիմն է համարում այդ ամենը։ Ըստ դատախազի խոսքի, նա ասում է, որ ունի կազմակերպչական ունակություններ, ինչը կարող է խնդիր առաջացնել, բայց Արթուր Վարդանյանը իր տեսակով երբեք չի կարող այդ ամեն ինչը իկատացել այդ ներկայիս գործող իշխանության դեմ, որտեղ Արթուր Վարդանյանը այս նամակում գրել է, որ ողջունում է Նիկոլ Փաշինյանին, ողջունում է այս իշխանությունը, ես կարծացի ցիտեսի, որ այս հեղափոխությունը եղել է բեկումնայի եւ այս հեղափոխությունը Արթուր Վարդանյանին տվել է ուժ։ Ինքը մի հատված էլ այստեղ կա, շատ կուզենայի անձամբ տեսնել եւ ապրել այդ ամենը, այդ աչքի սրիկաները ավելի շուտ իրենց գործն անեն, չգիտեն ինչպես ինձանից վրեժ խնդիր կլինեն կամ երբ, բայց եթե այդքան արյան ծարավեն, ես ինձանով կբավարարվեմ եւ ինձանով կբավարարվեն, խնդրեմ։ Այսինքն պատրաստ ենք իրեն զոհաբերի, եթե այդքան արյան ծավալեն, բայց ինքը ասում է, մենակ թե թող ազգս ոտքի կանգնի, թող Հայաստանը վերջապես ազատ շնչի։ Ասում են մաֆիան երբեք չի ներում։ Ես հասկանում եմ նրանց։ Պատկերացրեք մարդկանց, որոնք միլիարդավոր դոլարներ են թալանել Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Պատկերացրեք մարդկանց, որոնք անեն անսահմանափակ իշխանություն եւ վեր են բոլոր օրենքներից։ Պատկերացրեք, որ այդ մարդիկ տասնյակ տարիներով արդեն մի րոպե ներողություն, տասնյակ տարիներով թալանել են, խոշտանգել են, սպանել են ամեն ինչ եւ ամենքին ու ուզել են, բռնաբարել են եւ պղծել են այն ամեն ինչ սուրբը եղել ու կա ամբողջ հայության համար եւ հանկարծ մի քանի հասարակ մարդիկ ընդդիմանուն այդ անսահմանափակ իշխանությանը։ Ես ողջունում եմ այս Թավշյա հեղափոխությունը, ողջունում եմ հայ ժողովրդին եւ կեցե ազատ եւ անկախ Հայաստանը։ Սա Արտուրի նամակների բովանդակությունը, որ ինքը ուղղել է։ Հիմա ես դիմում եմ իմ սիրելի, որի համար ես 2018 թվականի ապրիլի 22-ին Բերման ենթարկվեցի մալացիայի բաժի Նիկոլ Փաշինյանի մասին է խոսքս, որի պատճառով ինձ կանգնման ենթարկեցին, դիմում եմ մեծարգո պարոն վարչապետին, իմ շատ սիրելի պարոն Փաշինյան, ես խնդրում եմ այս ասուլիսը եւ այս նամակների գիտություն ընդունել, ես խնդրում եմ, որպեսզի դուք օր առաջ, այո դուք ճիշտ դուք ինքը խոսք պարոն վարչապետը ասեց, որ չի խառնվելու դատական համակարգին, բայց ասաց, որ հրահանգելու է, որպեսզի համապատասխան անձիկ եւ մարմինները դատաիրավական դեպարտամենտը, դատախազությունը, քննչական կոմիտեն եւ այլ իրավապահ ստորաբաժանումները աչալուրջ լինեն այս կամ այն գործի անաչառ ստուգաբանությանը եւ հետագայում նախաքննությանը։ Ես հիմա խնդրում եմ մեծարգո պարոն վարչապետին եւ կոչով որդորում ողջ իրավապահ մարմիններին, հարգելիներս, Արթուր Վալերիկի Վարդանյանը անմեղ է։ Արթուր Վալերիկի Վարդանյանը իր արյունն է, իր կյանքի գրով պայքարել է քեսաբում։ Արթուր Վալերիկի Վարդանյանի հայրը վախճանվել է Արցախում
իր կյանքը անցտվել է Արցախին որպես հետախույզ եւ վախճանվել է հանուն մեր այսօրվա բարօրության։ Արթուր Վարդանյանը ունի մի կարևոր պատգամ, դուրս գալուց հետո նա ունի Հայաստանի հանդեպ մեծադիմի ծրագրեր, մասնավորապես ռազմահայնասիրական, պետք է գնա Արցախ եւ փորձել ունի ծրագրեր ու զորավարժություններ անցկացնի եւ Արթուր Վարդանյանը պատրաստ է Աստված մի արածը, կրկնում եմ, Աստված մի արածը, ցանկացած ադրբեջանական սադրանքի դեպքում իր զորաճոկատի ընկերների հետ մեկնել սահմանագից, թեժ կրակի գից եւ պետք եղած դեպքում իր կյանքը զոհաբերել հանուն հայրենիքի։ Եվ Արթուր Վարդանյանի իմանալին այսօր բանտում պահելը, պարոն Բեկթաշյան, հարգելի դատավոր, չնայած այդ բառը ձեր համար ձեր տեսած այն բոլոր դատավարական նիստերը, որ ես ներկա եմ եղել կամ տեսել եմ կամ լսել եմ, ողբերգություն ուղղակի, հարգելի դատախազներ, դուք մեղք եք գործում ընդդեմ արդարադատության եւ այն ամեն ինչ որ դուք անում եք դեմ այսօրվա որդեգրած իշխանության քաղաքականությանը։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը իր խոսքի մեջ ասել է, չի լինելու ոչ մի քաղաքբանտարկյալ, չի լինելու ոչ մի անազատ մարդ, ով իր հայրենի գաղափարական Հայաստանի համար այսօր նստած այս կամ այն ՔԿՀ-ներում կամ բանտերում, եւ չի լինելու այսօր մեկը, որ կարողանա այսպիսի երիտասարդների անձնական վենդետաների, այդ մեկ ասում վենդետա, վենդետան դուք եք անում, նախորդ իշխանությունն է մեր վենդետան իրականացնում գործող մեր արդար իշխանությունների դեմ, այսինքն ապօրինի վիճիրներ կայացնելով, լկտի, սանձարձակ, ապիրատ գործողություններ իրականացնելով, փորձում են իրենց, այսպես ասած, Փաշինյանի եւ իր կառավարության վրա ցեխ շպրտել, բայց դեռ դա չի հաջողվի եւ չի ստացվի, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի դեմ կատարված գործողությունը ընդդեմ ժողովրդի։ Ես պահանջում եմ ու կրկնում եմ նորից եւս մեկ անգամ, փոխեք կամ գրավի դիմաց Արթուր Վարդանյանի միջնորդությունը բավարարեք, որպեսզի նա օր առաջ ինքնազատության մեջ հիմա նա գտնում է կալանավայրի հիվանդանոցում, ՑԲ ասվածում, կալանավորների համար նախատեսված հիվանդանոցում եւ այսօր նա ունի լուրջ առողջական խնդիրն է եւ կառավարության որոշում կա, այն է, որ կան հատուկ հիվանդությունների աղյուսակ, սանդղակ, որով որոշում է թե ով պետք է այդ հիվանդությունների ցանկի հիման վրա լինի ազատության մեջ կամ գոնե տնային կալանք։ Հավանաբար ես պահանջում եմ, որպեսզի Արթուր Վարդանյանի օր առաջ ազատ արձակեն եւ Արթուր Վարդանյանը նաեւ ցանկություն ունի հետագայում հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ եւ ավելի մանրազնին կերպով քննարկել իր անելիքները։ Նա անմեղ է, նա որից է մեղ չի գործել եւ այն զենքերը, որ հայտնաբերվել են եւ ԱԱՑ-ն հրապարակել է, նրանք պետք է օգտագործվեին Արցախի ինքնապաշտպանական գործողությունների համար։ Համանալով նշել են հիվանդություններ, դուք հպարծիկ նշեցիք լրացումները։ Տեսեք, այս պայմանին ձեռքի տակ չկա ցավոք սրտի, որովհետև ես շատ բարդ է իրեն տեսնելը, շատ բարդ է։ Դուք նրա շահերի պաշտպան չեք։ Ես նա իրավաբան եմ, ներեցեք, ես իրավաբան եմ, այսինքն ես ինչպես որ Լևոն Հայրապետյանին հասարակական հիմունքներով, այսինքն առանց ինչ-որ նյութական շահ հետապնդելու։ Ես որպես քաղաքացիական ակտիվիստ, որպես իրավաբան Արթուրին հիմա ներկայացնում եմ հենց հանրային ձևով, բայց ցավոք սրտի որպես իրավաբան եւ որպես իր փաստացի դե ֆակտո շահերը ներկայացնող, ոչ թե դե յուրե դե ֆակտո, ես կարող եմ ասել, ստուգման օրը մենք եղել ենք իր հետ հանրապետական հիվանդանոցում, իր հարազատների եւ մյուսների հետ եղել ենք այնտեղ։ Այսինքն այդ հիվանդությունների ցանկ, այո, այսինքն մոտավորապես ունի ստամոքսի սուր խնդիր, ես հիմա չգիտեմ, միգուցե խոց լինի, միգուցե գաստրիտ լինի, դեռ չգիտեմ, բայց գիտեմ որ շատ սուր խնդիր, լիարդի 7 սանտիմետրի մեծացում, ես չգիտեմ այդ հիվանդությունը, ես բժիշկ չեմ, իրավունք չունեմ ապատեղեկատվություն, թե որտեղ գիտեմ որ լիարդը շատ ծանր վիճակում է եւ այստեղ ինքը նամակի մեջ գրել է որ 1 տարուց ավելի ջերմությունը տենդը չի իջնում, ինքը դողերոցքի մեջ է լինում։ Այսինքն դա ապր է։ Այդ հիվանդությունները համատեղելի են, այո, եկեք sense պատասխանեմ։ Իմ խորին համոզմամբ, եթե ասենք պարզվի որ իր մոտ օրինակի համար կան այնպիսի խնդիրներ, որոնք որ կառավարության որոշման այդ հիվանդությունների աղյուսակի չափորոշիչների մեջ են մտնում, դրա մեջ են նորագոյացությունները, սուր քրոնիկական խնդիր, առողջական խնդիրներ եւ այլ, ես մեջ չեմ կարող այդ քնը թվարկել։ Եթե պարզի որ դա այդպես է, ինչի ես համոզված եմ որ դա այդպես է, այսինքն ստամոքսի լիարդի խնդիրը ամենապես խաղաղ բառ չի։ Այդ դեպքում նրանք գոնե այդ փաստով, այդ մասով պետք է հաշվի առնել դատարանը իր առողջական կարգավիճակը եւ
օր առաջ ազատել իրեն, բայց քանի որ Արթուր Վարդանյանի հանդեպ սա ես տեսել եմ այս սցենարը, ասիկ երկու ամս ավել հետևում այս սցենարին, սա անձնական վրեժխնդրության եւ անձնական ամբիցիայի անձնական իրողություն մոտեցման տարեր են, որոնք որ կիրառվում են շատ սուր եւ շատ ամբիցիոզ ձևով։ Այսինքն կարող են Աստված մի արասել, թե ինչ-որ բան լինի, դու պետք է տանես վայ, այս ինչ եղավ, մենք միջև ոչ չենք լսում, այսինքն չհասնենք միջև քրիտիկական սանդղակի։ Բայց Իմ կարծիքով նախորդ իշխանությունների ինչ որ այս անկեղծ ասում եմ, դա անուններ իմանայի, ես չունեմ այդպիսի կարծրատիպ կամ տաբուներ, ես հիմա կհրապարակեի։ Ես վստահ եմ, որ դա նույն հայկական, նույն նախորդ իշխանությունների այսպես անձնական վրեժխնդրության, քինախնդրության արգասիքներն են, որոնք այսօր ի հայտ են գալի եւ ես կարծում եմ նաեւ որ նա դատավոր Արմեն Բեկթաշյանին ասել է որ ես որ դուրս գամ դու պետք է պատասխան տաս քո գործողությունների համար օրենքի առջև, այսինքն իրավական պահանջ է ներկայացրել։ Ես կարծում եմ որ Արթուր Վարդանյանի այդ մարդկային որակներից մարդիկ վախենում են։ Դες ասում կազմակերպչական խնդիրները ու կազմակերպչական ունակությունները ում են։ Եթե նախորդ իշխանությունները լինեին, ես կհասկանայի դատախազի մեղադրական ճառը եւ դատավորի պնդումը, իրավական պնդումը, որ կարող էր Արթուրը անել ինչ-որ բաներ, օրինակ օրենքի սահմանում իհարկե աներ, բայց հիմա նույն իշխանությունն է, սա այն նամակներն են, որ հիմա հրապարակում եմ, այդպես եք սրանք 5 էջ, մոտավորապես 5 էջ սա է, 3 էջով 8 էջ, ամսի 25 եւ 23, սա իր ստորագրությունն է խնդրում, սա իր ստորագրության նամակներն է խնդրում։ Ես ուզում հասկանամ ինչի նման են, այսինքն հետևություն ուստում մենք կարող ենք հաշվառել դատախազի տրամաբանությունն է ճիշտ, այսուտ տագնապի վախի այն ստեղծված մոտոլորտն են, որոնցով մտահոգված են X տականքները եւ սնիկաները, հիմա ես չկպարզվի, թող դուրս գա բարով խիրով, թող ինքը դուրս գա, ես վստահ եմ ասում ձեզ, որ այս ամեն ինչը թնջուկը վախտում է, թնջուկը բացվելու է, այս գործան հանգույցը քանդվելու է եւ հուսամ որ կոչս, հորդորս, նաև դիմում է միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների, մասնավորապես Human Rights Watch-ի, մասնավորապես միջազգային մարդու իրավունքների օրենսդրական կառույցներին, դրանք են ԵԽԽՎ, մարդու իրավունքների եվրոպական դատարանը, մարդու իրավունքների մի շարք միջազգային իրավապաշտպան կառույցներ եւ իհարկե մարդու իրավունքների եւ հիմնարարությունների եվրոպական կոնվենցիան, այն է նոյեմբերի 4-ից ստորագրված Հռոմում կոնվենցիան, հստակ սահմանում է արդար դատաքննության, արդար օրինաչափ, անաչափ վերլուծության եւ իհարկե ամբաստանյալի կամ մեղադրյալի հանդեպ ոչ բռնարարական եւ ոչ խոշտանգումների, այսպես փունջ պարունակող գործողությունների հաջորդականությունը։ Պարոն Մակարյան, դուք նշեցիք, որ հիվանդանոցում եք գտնվում, այս պահին քանի օր եք գտնվում եւ պատշաճ բուժօգնություն ցուցաբերվում է, թե ոչ այս խնդիրները։ Այս պահի դրությամբ մոտավորապես եթե հիշողությունս չի դիվաճանում, այս որտեղ մենք իրար խոսել ենք, ինքը զանգում է քաղաքային այդ համարից շատ կարճ է խոսում, մոտ մի քանի օր ինչ այնտեղ է, բուժօգնությունից չի դժգոհում, այնտեղի մոտեցումից, բայց այնպես այնտեղ չկան այն սարքավորումները, այն համապատասխան, այսպես ասած, տեխնիկան, որը կարող է օրինակ իրեն հանրապետականում արել են կատե, յամերին, կատալոգրաֆիա, յամեր եւ այլ, այսինքն սարքավորումները դրանք բավականին թանկ սարքավորումներ, որոնք որ ամենտեղ չեն լինի, այսինքն այսպես թեպետ իրեն պետք է լրջագույն մասնավոր հիվանդանոցում իմ կարծիքով իմ խորին համոզմամբ ստացիոնար բուժում, որը կարող է իրականացնել գնահատության պայմաններով, որպեսզի այդ հսկողությունը, այդ ծանրագույն հոգեբանական այդ գործողությունները իրար չկիրառվեն։ Ինքը զգացմունքային երիտասարդ է, ազնիվ երիտասարդ, ինքը նեղվում է մթնոլորտից։ Եվ ես կարծում եմ, որ այսինքն դժգոհություն չունի, չէ, նորմալ է այնտեղ պայմանները, բայց ասպայկաժան սա այնտեղը չի, որ ես պետք է մնամ։ Ամենապես այն պայմանները չեն, կենտրոնական կանոնավորների այդ հիվանդանոցը այնտեղը չի, որ ինքը պետք է մնա, եւ հնարավոր չի բուժօգնությունը պատշաճ իրականացնել, որովհետեւ դա հակասում է նախ մարդու իրավունքների համապատասխան բուժօգնություն ստանալու, պատշաճ, կրկնում եմ, պատշաճ բժշկական աջակցություն ստանալու այդ նորմերին, որը որ այնտեղ իմ կարծիքով եւ պրակտիկան ցույց է տվել, կներեք, զուգարականներ տանա անցկացնել Լևոն Հայրապետյանի Արցախի բայրար, որին
պաշտելի բարեկամներ եւ Արթուրի միջև տեսեք Լևոնի բուժօգնությունը իրականացվեց այդ բանտերում կոնկրետ Matrosskaya, Բուտիրկա, հետո գնաց արդեն Մարդովսկայա ծուրմը։ Եվ ինչ ունեցանք մարդը, ոսավ տխրապ անփարունակ վախճան։ Եվ Աստված մի արասը, այսինքն բանտային պայմանները, որպես չեմ ասում այդ կառավարության որոշումը, որովհետև կառավարությունը որոշում, որ հատուկ հիվանդությունների, մանավանդ լիարդը սուր հիվանդությունների դեպքում չի կարող մարդը բանտում բուժօգնություն ստանալ։ Եվ վերջին խոսքս, մենք հիմա դիմում ենք մեր Հայաստանի Հանրապետության ողջ արդարադատության համակարգին եւ իհարկե մեր սիրելի ժողովրդին։ Հարգելիներս, այսօր բանտերում անկեղծորեն ասում եմ ձեզ, դու Բարաշենքը կայում եմ եղես վերջերս մեկ այլ գործով, այսօր բանտերում կան մարդիկ, որոնք հանցանքներ չգործելու պայմաններով, պատճառով հայտնվել են բանտում, այսինքն անմեղտեղ են նստած են։ Այսօր կան մարդիկ, որոնք անարդարության սարիզմի ձողն են դարձել ներողություն։ Այսօր կան մարդիկ, որոնք պայքարում են իրենց իրավունքների, իրենց անկախության, իրենց բարօրության համար։ Եվ այդ մարդկանցից մեկը եւ մի քանիս այսօր մեր որոշակի, այսպես ասած, ուժ, տոկունություն, զորություն ցաբերող այն մարդիկ են, ինչու ասում որոշակի, որտեվ մարդու ուժը անսահմանափակ չի։ Մարդիկ կարող են կանգնել այնպիսի խնդիրների առաջ, որոնք առողջապես, ֆիզիկապես չկարողանան իրենց նպատակները իրականացնել։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգարժան պարոն նախագահ Արմեն Սարգսյան, հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ, անարդարության դեպքում միասնական դարձեք, բռունցքվեք, կռուպ եղեք եւ քանդեք կարծրատիպերը։ Մենք նոր Հայաստանում ենք, նոր Հայաստանում չրի մեր արդարություն, սա իմ խոսքը։ Քանի օքեն իր հետ էս պահին կալանքի տակ։ Չկա, ինքն է միայն։ Ինքն է խնդիր չկա, ես ասացի, ես ասորիսի մեջ ասացի, որ միայն ինքն է մնացել այս պահի դրությամբ։ Այս պահի դրությամբ ինքն է մնացել եւ հուսամ, որ այս ասորիսից հետո օր առաջ, երբ դատականիստի օրը հայտնի չէ, երբ հաջորդ դատարանն է որոշում, մասնավոր դատավորի թողտվությամբ, պետք է որ նշանակի այնտեղ կանոնակարգ այսպես նրբություններ կան, որոնք տեսնում են, որ ժամի օրը տարբեր դատար են լինում, պետք է դատավորն էլ հասցնի, չէ։ Իրանց նիստերը նշանակված է ֆիքսված օրեր, ամեն ուր փակ։ Անկեղծ ասած, ամեն ուր փակ, բայց հիմա քանի որ մերժվել է գրավի դեմ միջնորդությունը, այսպես ես չգիտեմ իրազեկված չեմ համենայն դեպս դրա մասին, բայց ես զուգահեռ անցկացրիք, հիշեցնեմ, որտեղ Պավլիկն էլ եւ եւս երկու հոգի ովքեր մեղադրվում այս պանության մեջ կալանքի տակ են։ Այո, ճիշտ եք նկատում եւ ես կարծում եմ, որ Պավլիկ Մանուկյանն էլ եւ մյուս տղաներից թեմայից դուրս իհարկե նույնպես կարծում եմ, որ իրենց քաղաքական հայացքների համար նորոգական քաղաքական ես երբևիցե բռնությունը, ուժը եւ այլևելը չեմ արտացել, բայց ես հիշում եմ ասած ռի խոսքը, մենք չէինք ուզում գնալ ուժի, բայց մենք այլընտրանք այդ պահին չունեինք։ Դա մարդկանց դիրքորոշում է, ինչի ես հարգում եմ։ Համենայնպես ես ցավակցել եմ մահացած ոստիկանի ընտանիքներին, ես ցավակցել եմ միտումնավոր իմ կարծիքով իմ խորին համեմատ դեռ պետք է ապացուցվի ով է սպանել, ինչ է եղել, դա դեռ շատ մշուշոտ է եւ մութ է։ Համենայն դեպս դա պետք է նախաքննություն անի։ Ազատություն Արթուր Վարդանյանին եւ ազատություն մեր բոլոր քաղ բանտարկյալներին։ Բարի եմ ձեզ, մնացեք խաղաղությամբ։ Ձեզ նույնպես։